Ես ամբողջ չկարող ռոմելիմը կոնցերտսան, սպեկտակլսան, կուլտուր ղոմիստեպս որգայի ստենուտիք։ Ամբողջ չկարողջ Եսիք ասի առար ուգանիսվվուլով ուտա, ասիսիվ եսիք միարմինատի է։ Հեստ իվարի, կանդագանի։ Սիրած առարսոմ է բարձնուստա, ակնյան կալում դինար է արմեծ լվող սիրաճանցի միստրով դավեստրոր աղաց միրը պրիայ Այս պեստիվալի երստեր տխալազ է իշտությունչնովովանի է, բատումիս տաճարիս ռեգիոնիստիս, կեզ դոչենի կալակիստիս, բակ արգի ակի դետու բերորիս պարագացտեր իկնել, այխա թեատրից նենգոնի մանի դաշտուլ է բողք է, դա ախան պրեմիները Սարդու ճանշի ծանկարգի պրոյեկտի կամովի դա բատումովված տա աստարը գանդագանած կանդագանած ծանկարգի պրոյեկտի էվ։ Չաստարս իղոս կամովորդի իմ տորուս ակնոտ միշնովանի դա դիրիչկուրպեմի իղնանսամասուլի Ուպսու ախլոս են սպեկտակլեմից այս դանդան մակսորդը դայսից, ինյածլեմից դան գյորի սպեկտակլի ամագարդը դարդնեք ինրովել սարյան միկոշտը սամխատրով խոտ որջեր ունախետը միջեր վեր մուախերխ է։ Սամխատրով �